պատրաստ էին քո հանգուցյալին գնել քեզանից։ Դու Աֆրիկայում աշխատել ես։ Ցանկացած կազմակերպությունում մարդը։ Հանգուցյալին դնում էին հողը, Չէ, հանգուցյալը սառնանում սպասում։ Մենք միշտ զգում ենք, երբ դիմացինը փորձում է մեզ խաբել։ Խոցելիության ու պրոֆեսիոնալիզմի մասին խոսենք, հա, թիմերում։ Մի գաղտնիքները չպատմեմ։ Կարող ես գալ, ասենց հույզերդ հանել, սիրուն կախել այդ կախիչի վրա, մտնել այնտեղ որպես պրոֆեսիոնալ։ Ինչ որ մեկին ասել էին, դու արհեստական բանականություն ես օգտագործել, խայտարակ էին արել։ Օգնում ենք ընկերություններին գտնել իրենց խնդիրները, օգնում ենք լուծել դրանք։ Հայաստանյան ընկերություններում ամենահաճախ հանդիպող խնդիրները որոնք են։ 3 մակարդակ ունենք խնդիրներ։ Աշխատակիցների մոտ լիքը բան բարձ է դառնում։ Ու արդյոք դու ուզում ես աշխատել այդ լիքը բան բարձ դարձած մարդկանց հետ, թե ոչ։ Ողջույն։ Ես ընթերցում եմ ձեր բոլոր ոգևորիչ նամակներն ու մեկնաբանությունները ու սրտան շնորհակալություն եմ հայտնում։ Մեզ կարող եք աջակցել 2 տարբերակով՝ անվճար բաժանորդագրվելով YouTube-յան մեր ալիքին, սեղմելով զանգակի կոճակը եւ հավանելով այն տեսանյութերը, որոնք դիտել եք եւ իրապես հավանել եք։ Եվ վճարովի տարբերակով միանալով ամսական բաժանորդագրությամբ Re-Armenia հարթակի մեր նախագծին ցանկացած գումարի չափով։ Իդեպ մենք պատրաստել ենք կադրից դուրս հատվածներ բոլոր այն մարդկանց, որոնք կմիանան Re-Armenia-ի մեր նախագծին։ Նշածս բոլոր հղումները կարող եք գտնել այս էպիզոդի նկարագրություն բաժնում։ Իդեպ, մեզ կարող եք դիտել նաև արդեն Spotify-ում եւ Apple Podcast-ում։ Շնորհակալություն։ Այսօր իմ հյուրը Արմինե Մկրտչյանն է, Մեռակիպալ ընկերության հիմնադիր եւ կազմակերպական զարգացման մասնագետ։ Արմինե, ողջույն։ Ողջույն Լիլիթ։ Ո՞նց ես։ Լավ, դու ինչպես ես։ Լավ, շնորհակալ եմ։ Ինչ ես անում առավոտյան 10:30-ին սովորաբար եւ որտեղ ես լինում։ Մի գաղտնիքները չպատմեմ։ Ասեմ այսպես, աշխատանքի չեմ լինում։ Լավ, իսկ երեկոյան 10:30 աշխատանքի եմ լինում։ Հիմնական երեկոյան ժամերին ես աշխատում։ Առավոտյան որպես կանոն ինձ մոտ ավելի ազատ է, հա, առավոտը ինձ համար է, ինձ ընտանիքիս, շունիկիս եւ ոչ միայն։ Այո, նախընտրում աշխատել երեկոյան, ավելի հանգիստ եմ երեկոյան աշխատելիս։ Արի մի փոքր բացենք քո մասնագիտացումը, հա։ Մեռակիպալ ընկերությունը, ինչով է զբաղվում ու կազմակերպական զարգացման մասնագետը ով է։ Ինչ խնդիր է լուծում։ Արի բացենք։ Մեռակիպալ ընկերությունը զբաղվում է կազմակերպական զարգացմամբ, այսինքն ինչ ենք մենք անում, օգնում ենք ընկերություններին գտնել իրենց խնդիրները, ձևակերպել դրանք ճշտությամբ, այսինքն հասկանալ խորքային խնդիրը, ոչ թե մակերեսային խնդիրը եւ օգնում ենք լուծել դրանք։ Ես ինքս ավելի նեղ մասնագետ եմ, այսպես եթե նեղ մասնագիտությունը նայեմ գեշտալտ ուղղությամբ եմ, հիմա աշխատում, հա, կազմակերպական զարգացման մասնագետ եմ, այսինքն օգնում եմ կազմակերպություններին, կազմակերպությունների ղեկավարներին դառնալ ավելի լավը։ Ոնց առաջնորդության զարգացման միջոցով, քոչինգների միջոցով, տարբեր խմբային ֆասիլիտացիաների միջոցով, տրեյնինգների միջոցով, այսինքն միջոցները տարբեր են, նպատակն այն է, որ օգնենք կազմակերպություններին եւ մարդկանց հասնել իրենց առավելագույն պոտենցիալին, հասկանալ որն է իրենց ճիշտ ուղղությունը եւ գնալ այդտեղ, հա։ Եթե ավելի նեղացնեմ, ապա գալիս է նաև հաշտարարությունը որպես ուղղություն, կոնֆլիկտների, բարդ կոնֆլիկտների լուծում, ներթիմային խնդիրների մասին, ներթիմային, ներանձնային, հա, իհարկե ամեն ինչ կազմակերպությունների կոնտեքստում, բայց ներթիմային խնդիրներ, ներանձնային խնդիրներ, կազմակերպությունների միջև երբեմն նույնիսկ խնդիրներ։ Շատ լավ։ Ես հիշում եմ, որ դու Աֆրիկայում աշխատել ես ու բավականին հետաքրքիր փորձ ունես։ Կուզեմ մի փոքր կիսվես, հա, այդ տարիների մասին ու փորձառության, որովհետև մեր մշակույթի ու մեր միջավայրի համեմատ լրիվ այլ տարածքում էիր։ Իրականում այդպես է, այո, աշխատել եմ Գանայում, բավականին Աֆրիկայում։
փորձառությունը շատ տարբեր էր, շատ սկսած նրանից, որ մեզ ծանոթ սնունդ չկար այնտեղ, վերջացրած նրանից, որ մշակույթը մտածելակերպը բացարձակ այլ էր։ Ես այնտեղից իրականում շատ բան եմ բերել ինձ հետ ու նույն երբեմն այնտեղ մտածում էի, ասում էի երևի մեր հայերին պետքա տանել մի քիչ Աֆրիկայում պահել հետ բերել, որովհետև այնտեղից ես ինքս հետ եմ եկել շատ ավելի գոհ եւ ուրախ մարդ, այսպես ասած, հա, որտեղ մենք երևի տենց ունենք հատկություն այդպես բողոքելու, դժգոհելու, վատը տեսնելու, ինչ որ նմանատիպ, չգիտեմ, ընդհանրացնում եմ հիմա, բայց ես ինքս իմ վրա կարող եմ ասել, որ դա միշտ տեսել եմ։ Այնտեղ ուրիշ է, այնտեղ մարդիկ ունեն քիչ, մարդիկ շատ երջանիկ են նրանով, ինչ ունեն։ Ու դու սկսում ես սովորել այդ քչով բավարարվելու քչին, ոչ թե քչին, քչով, չեմ ուզում ասեմ քչով բավարարվելով, ուրիշ բան եմ ուզում ասել։ Ուզում եմ ասել ամեն իրավիճակում գտնել մի բան, որը որ լավ է։ Իրականում այդքան էլ վատ չի։ Ամեն ինչ կատաստրոֆիկ վատ չի, ամեն ինչ կարող էր ավելի վատ լինել, հա։ Իրանք ունեն հատկություն ուղղակի երջանիկ լինելու։ Իսկ ոնց հայտնվեցիր Աֆրիկայում, ոնց ստացվեց այնտեղ քո աշխատանքը։ Այսպես մի օր երեկոյան ամուսինս ասաց գնանք Աֆրիկայում ապրենք։ Իսկ գնանք Աֆրիկայում ապրենք, մենք իջանք ապրում էինք Դուբայում։ Այդպես գնացինք Աֆրիկայում ապրելու իրականում հիմա որ մտածում եմ, այս տարիքում դժվար նման բան անենք, բայց այդ մի քիչ ավելի փոքր տարիքը իր առավելություններն ունի, որովհետև ռիսկերը շատ չես գնահատում։ Ուղղակի ինչ որ բան գալիս է ուզում ես անելու։ Գնացինք առանց աշխատանք, այսպես ոչ թե գնացինք որտեղ աշխատանք ունեինք, գնացինք որովհետև ուզում էինք գնալ։ Ու այնտեղ ամեն ինչ դասավորվեց, ձևավորվեց ու շատ հետաքրքիր 1.5 տարի ունեցանք այնտեղ։ Ինչ որ հետաքրքիր պատմություններ կհիշես, որ հիմա կուզես կիսվել։ Մի պատմություն հիշեցի, այդ պատմությամբ երևի կուզեմ կիսվել, որպեսզի կազմակերպությունների կոնտեքստում մշակութային տարբերությունները ակնհայտ լինեն, հա։ Մի բանկի հետ էինք աշխատում, որտեղ ասում էին, որ շատ լուրջ խնդիր ունեին նրա, որ եթե շաբաթ օրը կար կարիք աշխատելու, ոչ ոք աշխատանքի չէր գալիս։ Ու ինչ անեին, ստիպել, վարձատրել, ոչինչ չէր աշխատում։ Ու աշխատել էր մի բան, որը մեզ համար բավականին տարօրինակ ու հետաքրքիր էր, որ սկսել էին նախաճաշ տալ։ Այսինքն նույնիսկ գումարը, որ շատ ավելի շատ էր, չէր աշխատել, բայց նախաճաշը աշխատել էր։ Հետաքրքիր։ Ու երբ որ շաբաթ օրը աշխատելու առիթ կար, շատերն էին ուզում գալ։ Ու ինչն էր հետաքրքիր, օրինակ տես մենք Հայաստանում ինչքան ենք խուսափում այդ համազգեստ ասվածից, չէ՞։ Մենք միշտ փորձում ենք տարբերվել, փորձում ենք ուրիշ լինել։ Իրենք շատ սիրում էին համազգեստներ, շատ։ Նույնանալ։ Հա, իրենց համար շատ նույնիսկ թաղումների ժամանակ հատուկ համազգեստներ կային, այո, իրենց թաղումները երկար էին էլ պլանավորվում, մոտ 6 ամիս կարող էր պլանավորվել թաղումը, ու հարսանիքից ճոխ էր նշվում երկով, պարով, այսպես բան կոչվում էր, տոնում էին կյանքը, այսպես ասած, մարդու կյանք, ապրած կյանքն էին տոնում, ու այնտեղ կախված նրանից դու ինչ բարեկամ էիր, ունեիր հատուկ համազգեստ։ Այսինքն մտերիմ բարեկամները կարմիր էին հագնում, մի քիչ հեռու բարեկամները նույն կտորից կարված ինչ-որ հագուստ էին հագնում, այդ շատ հետաքրքիր երևույթ էր։ Բայց այդ թաղումներն էլ իրական շատ հետաքրքրեցին, 6 ամիս ոնց էին պլանավորում։ Հանգուցյալին դնում էին հողը, Չէ, հանգուցյալը սառնալու սպասել։ Իրենք 6 ամիս պլանավորում էին, այնտեղ շատ հետաքրքիր էր, որ բանյերների վրա, գովազդային բանյերների վրա հիմնականում թաղումների գովազդներ էր, ու նշված էր, թե այդ հանգուցյալը ինչ մտերիմ բարեկամներ ունի, ու մասնավորապես բարեկամներ, որոնք չեն ապրում այդ երկրում,
ու դա գրավիչ էր, մարդիկ գնում էին, մուտքը վճարովի էր, այսպես ասած, գնում էր ինչ որ գումար էր տալիս, այդ գումարը տալիս էր, կախված նրանից ինչքան գումար էր տվել, մասնակցում էր ինչ որ որոշակի միջոցառման, այնտեղ VIP կար, որտեղ ալկոհոլը անվճար էր։ Շատ հետաքրքիր էր, վարկեր կային, թաղումի կազմակերպման վարկեր կային, այդպես։ Այսինքն ամենամեծ իրադարձությունն է երևի թե։ Ու երբ որ գնում էր թաղում, հետո դուրս էր գալիս այսպես մի բանով, տոպրակով, որտեղ հանգուցյալի նկարով merchandise-էր, այսինքն կարող է բաժակ, գրիչ, տետր, բան նման բաներ լինել, վերցնում էր, գնում էր, շատ հետաքրքիր էր, շատ տարբեր էր։ Շատ չէի մտածի երբեք, որ ինչ որ մի տեղ թաղում է այդքան երկար կպլանավորվի կամ նման ծիսակատարություն Ավելին ասեմ, կազմակերպություններ կային, որոնք պատրաստ էին քո հանգուցյալին գնել քեզանից, որովհետև թաղումը շահութաբեր, այսպես ասած, միջոցառում էր։ Քանի որ մուտքը վճարով էր։ Հա, իրանք գնում էին, իրանք լավ կազմակերպում էին, տենց շահույթը իրանց էր հասնում։ Իսկ մասնակիցները բարեկամներից բացի լինում էին տուրիստներ եւ որտեղ էր թիրախային խումբը։ Ով ուզեր կարող էր մասնակցել, այսինքն ինչքան լավ, այսպես PR աներ, այդքան շատ մարդ կգար։ Շատ հետաքրքիր էր։ Իսկ անկախ աշխարհագրական տեղանքից, հա, ասացիր նաև Դուբայում ես եղել, ուրիշ տարբեր երկրներում եւ սովորել եւ աշխատել ես, կուզեմ այդ համեմատությունները անենք կազմակերպությունների աշխատանքում։ Ինչ մոտեցումներ կան ընդհանուր, որ անկախ տեղանքից որպես մարդ կազմակերպություններում առկա են եւ հակառակը, որ կոնկրետ մշակութային են։ Շատ հետաքրքիր հարց է տալիս, որովհետև այստեղ երկու պատասխան է մտքից գալիս, հա, միաժամանակ երկու պատասխան է գալիս։ Առաջին պատասխանը գալիս է այն, որ ցանկացած երկրում, ցանկացած կազմակերպությունում մարդը։ Մարդը նույն էակն է, հա, իր նեյրոլոգիական բնույթով, իր ուղեղի աշխատանքով, ամեն ինչով մարդը նույն մարդն է։ Ու դրան զուգահեռ մի ուրիշ միտք է գալիս, որ եթե նույնիսկ աշխարհամասերից ու երկրներից ավելի լոկալ գանք դեպի ընկերություններ, ամեն ընկերությունում, ամեն մշակույթում, ամեն մարդ մի կերպ է իրեն ներկայացնում ու մի կերպարանքով է հանդես գալիս, այսպես ասած։ Եթե գլոբալ նայենք, ապա հիմնական տարբերությունները երևի թե կարող եմ ասել տողատակերով խոսելն է օրինակ, հա, այսինքն մենք Հայաստանում մենք շատ ենք սիրում տողատակերով խոսել, հաճախ մենք ինչ որ բան ենք ասում, նույնիսկ ասացվածքներ ունենք, հա, կուշ քեզ ասում եմ, կուլա դու լսիր, ջիտա խոսքը ավանակին կասեն, այսպես կարծիքներ տալու ու նմանատիպ իրավիճակներում մենք սենց բավականին տողատակերով ենք սիրում, ենք ինչ որ բան հասկացնել, ասել այսպես կողքից, հա։ Եթե գնում ես դեպի ավելի արևելյան կողմ, ապա այնտեղ ավելի շատանում է այդ անուղղակի լինելը։ Դու օրինակ Ճապոնիայում չես լսի ֆիդբեք ասվածը, հա, այսինքն այդ հետկարծիքը։ Ինչքան գնում ես դեպի արևմուտք, մի քիչ ավելի կոնտեքստը պակասում է, այսինքն եթե այսպես ասեմ, եթե մենք մի բան ասում ենք ու նկատի ունենք ուրիշ բան, ապա արևմտյան երկրներում ավելի շատ ինչ ասում են, դա նկատի ունեն։ Մի քիչ գնում ենք դեպի արևելք, այնտեղ դրիվ ուրիշ բան նկատի ունեն, հա, ասելով։ Ու դա շատ փոխում է նաև աշխատանքը։ Օրինակ ես ինչ եմ նկատել, երբ որ տրեյնինգների եմ մասնակցում, հիմնականում Անգլիայում դասընթացները, որին մասնակցում եմ, Անգլիա, Ամերիկա, այսպես անգլոսաքսոն երկրներում, երբ որ հերթը գալիս է նրան, որ ինձ պետք է կարծիք ասեն, ես իրենց ասում եմ, ես խնդրում եմ ձեզ ինձ ուղիղ եւ շատ կոպիտ, ինչ կա այդպես ասեք, որովհետեւ երբ որ իրենք սկսում են սենց մի քիչ լավ ասել, մի քիչ սենց փորձեն չվիրավորեն քեզ, ես չեմ հասկանում իրենք ինչ են ուզում ինձ ասել, իրոք չեմ հասկանում, ու վերջում մոտ հարց էր մնում, հիմա իմ ասածը լավ էր թե վատ էր, այդպես էլ չեմ հասկանում, դրա համար ավելի ես ձգտում եմ դեպի այդ ուղիղին, հա, բայց եթե մենք նայենք, օրինակ Հայաստանում էլ մենք բավականին այդպես անգլերենով ասած high context culture ենք, այսինքն մենք
շատ տողատակերով խոսացող ենք, այսպես հասկացնող, ինչ-որ ակնարկներ, հա, այդպես։ Բայց եթե գնում ենք դեպի օրինակ Դուբայ օրինակ վերեցինք, հա, Դուբայ, Սաուդյան Արաբիա, այնտեղ ուղիղ շատ դժվար է հասկանալ ինչն է ուղիղ, հա։ Իսկ եթե գնում ես Աֆրիկա, բոլորը կարող են, օրինակ նույն Գանայում, դու երբեք չէիր կարող հասկանալ նույն օրինակը տրեյնինգի մասով բերեմ, հա, դու դասընթաց ես անում, դու խոսում ես, ավարտեցիր, քեզ հավանեցին, թե չհավանեցին, քո ասածից ինչ-որ բան հասկացան, թե չհասկացան։ Նույնիսկ մի դեպք հիշեցի, որ մեզ հրավիրել էին կոնֆերանսի ու ես սկսեցի խոսել ու ընդհանրապես մարդկանց դեմքերում ոչ մի միմիկա չեմ տեսնում, ընդհանրապես չեմ տեսնում։ Շարունակում ինչ-որ հումորներ եմ անում, մտածում որ հեսա կժպտամ, ոչ մի բան։ Ու արդեն ցենց այդ իրավիճակներում երևի ցանկացած ելույթ ունեցող մարդ այդ իրավիճակում ինչ-որ բայ հայտնվել է, երբ որ քո դիմաց նստած մարդիկ ընդհանրապես չեն արձագանքում քեզ, դա ոտքերդ սկսում են թողալ, ինչ-որ ցենց չես հասկանում։ Տագնապ առաջանում, իրականում շատ բան է, եկել կազմակերպիչը հասկացավ, ինձ կանչեց մի կողմ, ասեց մի նեղվի դու, իրանք անգլերեն չեն հասկանում։ Էական չէր։ Իրանց համար էական չէր, կարևորը ինչ-որ տենց մեկը եկել էր սպիտակ մարդ էր, բայց կարևորը վերջում բոլորը հետս նկարվեցին։ Ու նմանատիպ զգացողություն ունեցել եմ պարսկահայերի հետ աշխատելու, պարսիկների հետ աշխատելիս, հա, որ շատ դժվար է հասկանալ հիմա քո ասածը իրանց դուր եկավ թե չէ, կամ իրենք ընկալեցին թե չէ, կամ քո մոտեցումը իրենց դուր գալիս է թե չէ։ Համաձայն եմ, ես Իրանում անցած տարի ճամփորդում էի ու անգամ մատուցողը սրճարանի, երբ ասում էինք հաշիվը բերեք, ասում էր չէ, շնորհակալություն, պետք չի։ Հետո հասկացանք ու հարց ու փորձից, որ 3-4 անգամ պիտի ասես ու նոր բերեն։ Այդպես է ձևը։ Ինչ որ բանից օգտվելուց անգամ, հա, եթե հյուրասիրում ես, ասում են չէ, շնորհակալություն, սոված չեմ, մի 3 անգամ պիտի ասես, նոր ըստ իրենց միջավայրի ուտեն։ Հա, ու դա իրականում շատ դժվարացնում է, մասնավորապես երբ որ աշխատում ես տարբեր մշակույթներ ունեցող խմբերի հետ։ Ուտես, Կամ դու ինքդ էլ չէ որոշակի մշակույթի գրող ես։ Դու կրում ես քո մշակույթը, բնականաբար, ու ես հիշում եմ, երբ որ Դուբայում էի աշխատում, այդ ժամանակ իմ ղեկավարը հարավային հնդիկ էր ու իրենք էլ ուղիղ խոսք գերադասում են այդպես կողքերով, ինձ մի անգամ կանչեց, ասաց մեր բորդը, այսինքն ես ոնց որ գործադիր տնօրենն էի, ինքը գլխավոր տնօրենն էր եւ կար հոգաբարձուների խորհուրդ։ Կանչեց, ասաց հոգաբարձուների խորհուրդը ասում է, որ դու քո ղեկավարման հմտությունները լավը չեն։ Այս այդտեղ շատ զայրացա, ասացի, ինչպես կարող են իրենք ինձ գնահատել, իրենք ինձ կյանքում 2 անգամ են տեսել, որից մեկը ինձ աշխատանքի ընդունելուց է եղել։ Ու հետո երբ որ իր հետ խոսեցի, բնականաբար պարզվեց, որ դա ինքն էր ուզում ինձ ասել։ Ուղղակի այդպես փաթեթավորում էր։ Ու երբ որ ասացի, լավ, ինչ է, ասաց դու գնում ես աշխատակիցների սենյակ, երբ որ իրանց բան ունես ասել։ Ես ասացի, ինչն է այդտեղ խնդիր, ասաց քեզ չեն հարգի մեր մշակույթը այդպեսին չի։ Ու ես բնականաբար նոր Հայաստանից գնացած, շատ մեծամիտ անձնավորություն, ասի գիտեք ինչ կա այն մշակույթ, որտեղից ես եմ գալիս։ Այդտեղ ամեն ինչ ուրիշ ձև է։ Մենք հավասար ենք մարդկանց, ինչ որ sense երկար ելույթ ունեցա, որից հետո ինքը ասաց, բայց դու աշխատում ես մեր մշակույթում։ Ու ես դեռ այդ cultural intelligence կոչվածը, հա, այդ մշակութային մշակույթները հասկանալու էլեմենտը դեռ չունեի։ Ես այդտեղ ասացի, ես չեմ ուզում աշխատել ընկերությունում, որտեղ իմ հավասար լինելը համարվում է թերություն։ Ես դուրս եկա աշխատանքից, ու դա երևի թե իմ ամենամեծ սխալներից մեկն էր, որտեղ դու շատ երկար ժամանակ աշխատանք չէի գտնում։ Ու մոտավորապես մի 4 ամիս աշխատանք եմ փնտրել։ Ու այստեղ գալիս է դա, դու գնում ես քո մշակույթով, բայց դու գնում ես ուրիշ մշակույթ։ Այստեղ մշտական հարց առաջանում։ Դու պետք է փոխվես, դու պետք է փոխես, ինչ պետք է տեղի ունենա։ Ու այստեղ շատ նույնիսկ Հայաստանում ընկերությունից ընկերություն տեղափոխված մարդիկ են բախվում այդ շատ բարդ որոշումների ու խնդիրների հետ։
որովհետև ամեն ընկերություն իր շունչն ունի, իր մտածելակերպն ունի, ու երբ դու գնում ես ուրիշ ընկերություն, դու կարող ես տեսնել բաներ, որ առաջին զգացողությամբ ասես, ես ինչ աստեղ կատարվում, ես ոնց է այսպես կատարվում, ու ես շատ եմ դա հանդիպում նոր ղեկավարների հետ։ Այ հենց դրա մասին էլ կուզեմ խոսենք, անգամ քո երկրի ներսում թվացial մի մշակույթ ունեցող երկրում այդ նույն խնդիրները կան։ Հիմա բայց որն է ճիշտ, հա, մարդը մարդ է եւ իր մշակույթով, իր հուզականությամբ անգամ կարող է տարբեր կազմակերպություններ գնալ, արդյոք պիտի այդ դիմակը գրի կազմակերպության միանգամից մտնի այն կանոնների մեջ, որոնք կազմակերպությունը ունի, թե հակառակը պիտի կազմակերպությունը պատրաստ լինի ընդունելու իր աշխատակցին որպես անհատականություն, իհարկե աշխատանքային պայմանավորվածությունները հաշվի առնելով, հա, եթե ինքն իր գործում լավ է, թիմակից է, ուրեմն մնացածը առանձնահատկություններ են։ Որն է ճիշտ, հա։ Անընդհատ փոխվել թե Երևի կասեի եւ, որովհետեւ միանշանակ ոչինչ չկա։ Եթե այսպես նայենք, ցանկացած մարդու վարքագիծ կախված է իր անհատականությունից, ինչպես դու ես ասում, եւ միջավայրից։ Մենք շատ հաճախ տեսնում ենք, որ ինչ որ մեկը մի ընկերությունում, նույնիսկ ընկերության մի թիմում ընդհանրապես չի արդարացնում իրեն, բայց գնում է մյուս ընկերություն կամ մյուս թիմ ու լավագույն աշխատակիցներից է լինում։ Ես հաճախ ինձ բռնում եմ նրա վրա, որ կազմակերպության ղեկավարներին հարց եմ տալիս։ Հաճախ ասում են, այս մարդուն այսքան ինտերվյու արեցինք, գտանք, բերեցինք, թվում էր թե շատ լավ փորձ ուներ, լավ կարծիքներ կային իր մասին, մենք բերեցինք իրեն, մեզ մոտ իրեն չարդարացրեց։ Հա, ու այդտեղ գալիս է արդեն իմ հարցը, իսկ մտածել եք ինչու այդ մարդը ձեզ մոտ իրեն չարդարացրեց։ Չէ՞ որ անհատից բացի գոյություն ունի նաև միջավայր։ Գուցե այդ անհատը այդ միջավայրում չի կարողացել իրեն արդարացնել։ Ես հաճախ տեսնում եմ, որ երբ մասնավորապես ղեկավարների մասին է խոսքը, երբ ղեկավարին հանում են աշխատանքից, որովհետև չստացվեց, չկարողացավ եւ այլն եւ այլն։ Միշտ կա այդ ինչ որ պարզաբանումներ, որ օրինակ այս պաշտոնին ինքը շատ լավն էր, դարձավ ղեկավար, էլ չարդարացրեց իրեն, կամ այն բաժնից տեղափոխեցինք այս բաժին, էլ չարդարացրեց իրեն։ Ու երբևիցե կազմակերպությունը իրեն հարցը չի տալիս, հա, կազմակերպության ղեկավարները HR-ը իրենք իրենց հարցը շատ հաճախ չեն տալիս։ Իսկ գուցե մենք չենք արել այնպես, որպեսզի այդ մարդը կարողանա իրեն արդարացնել։ Գուցե մենք չենք տվել այն միջավայրը, որտեղ այդ մարդը կարող էր իրեն արդարացնել։ Իհարկե կա նաև մյուս կողմը, երբ որ մարդը իր ամբողջական այդ մշակույթով, մտածելակերպով, ամեն ինչով գնում է բացարձակ այլ աշխարհ, ու մտածում է, որ ինքը միանշանակ ճիշտ է, մյուսները բոլորը սխալ են։ Այդտեղ էլ չի կարող լինել, հա, այդ սիներգիան։ Այսինքն ցանկացած դեպքում ամեն ինչ հարաբերություններով է պայմանավորված։ Ինչ հարաբերություն է ձևավորվում, ինչպես է ձևավորվում այդ հարաբերությունը, որովհետև վստահ եմ ցանկացած մարդով տարբեր ընկերություններում աշխատել է, ամեն ընկերությունում ինչ որ այլ կերպ է իրեն դրսևորել, ու դա չեմ ուզում ասել դիմակ, ես բացարձակ դեմ եմ ցանկացած տեսակ դիմակներին, ցանկացած տեսակ կեղծ, այսպես ասած, ներկայանալուն կամ լինելուն կեղծ, որպեսի տեղավորվես ինչ որ միտեղ, հա, դա ցանկացած դեպքում բերում է ավելի վատ հետևանքի։ Որտեվ դու այս պահին փորձում ես լինել կեղծ ու նմանվել ուրիշներին, որպեսի տեղավորվես այդ համակարգում, բայց չէ որ դու չես փոխվում։ Ինչ որ պահի դա կարող է կուտակվել ու շատ ավելի վատ ձևով դուրս գալ։ Կուզեմ նաև խոցելիության ու պրոֆեսիոնալիզմի մասին խոսենք, հա, թիմերում, որ դեպքում ինչ պատկեր ենք ունենում եւ որն է թիմային աշխատանքում ավելի արդյունավետ։ Հատկապես դու շատ օրինակներ ունես տարբեր թիմերի հետ քո աշխատանքային փորձի արդյունքում, եթե կան հենց կենթանի օրինակներ, կուզեմ նաև դրանցով կիսվես։
Տես խոցելիությունը ինքը շատ լավ թեմա է, շատ հետաքրքիր թեմա է, որովհետև մենք միշտ մտածում ենք, որ մենք կարող ենք խոցելի լինել այն միջավայրերում, որտեղ կա ապահովության զգացողություն եւ կա վստահություն։ Պարադոքսը այստեղ այնտեղ է, որ հակառակն է, որտեղ որ դու կարող ես, որտեղ որ դու փորձում ես լինել խոցելի, այդտեղ ձևավորվում է վստահություն։ Ու ուզում եմ այստեղ մի քիչ ավելի բացել, հա։ Եթե գնանք դեպի էգո, հա, խոսենք նրա մասին, որ մենք այսպես այդ մեր փոքր մարդուկին ունենք, ով բարբերաբար փորձում է նայել կողքերը ու տեսնել ինչպիսին են ինձ տեսնում, արդյոք ես հիմա վտանգի մեջ եմ ու փորձում է մեզ պաշտպանել, այդ փոքրիկ մարդուկը միշտ ասենց զգոն վիճակում ասում են խոցելի չլինես, եթե դու խոցելի եղար, դու այդ դեպքում պաշտպանված չես լինի։ Այդ դեպքում քեզ կկարողանան վիրավորել, քեզ կկարողանան դու վտանգված ես, կարճ ասած, հա։ Բայց նորից պարադոքսը նրանում է, որ երբ դու կարող ես խոցելի լինել, այդ ժամանակ քո էգոն պաշտպանվելու կարիք չունի։ Օրինակ, երբ մարդը գնում է ղեկավարի մոտ, ու ղեկավարը հարցի պատասխանը չունի, գնում է ինչ-որ հարցով պատասխանը չունի։ Այդ պահին ղեկավարն ասում է, «Ոայ գիտես իմ այնքան զբաղված եմ, արի դու գնա, ես մի 15 րոպեից կազատվեմ, քո հարցի պատասխանը կտամ»։ Ու այդ ընթացքում գտնում է հարցի պատասխանը ու տալիս է այդ հարցի պատասխանը, իրականում մարդը դա զգում է։ Մենք միշտ զգում ենք, երբ դիմացինը փորձում է մեզ խաբել, միշտ, դա մարդու էությունն է։ Մենք կեղծը զգում ենք։ Այ երբ որ մարդը գալիս է, աշխատակիցը գալիս է, հարց է տալիս ղեկավարին ու ղեկավարն ասում է. «Գիտես, չունեմ քո հարցի պատասխանը»։ Արի միասին նայենք, կամ գնա մի 15 րոպե ինձ ժամանակ տուր, մի հատ փորձեմ այդ հարցի պատասխանը գտնել։ Այստեղ հետաքրքիրն է, որ այստեղ մարդը ավելի շատ է վստահում իր ղեկավարին, քան այն դեպքում, երբ որ ղեկավարը փորձել է խաբել իրեն։ Որտեվ երկու դեպքում էլ մարդը հասկանում է, որ դիմացինս չունի իմ հարցի պատասխանը։ Բայց թե այդ էլի գալիս ենք դեպի հարաբերություններ, հա, այդ հարաբերությունների մեջ ինչպես է ինքը հարաբերվում ինձ հետ։ Դա արդեն տալիս է ինձ ազդակ, ես վստահ եմ իրեն, թե չվստահ եմ իրեն։ Շատ լավ, իսկ այդ պրոֆեսիոնալիզմի մասին, հա, որ շատ հաճախ աշխատանքային տարբեր բարդ process-ների ընթացքում մենք պիտի կորցնենք հուզականությունը, ավելի կազմակերպված լինենք, կամ մեր արձագանքները ներթիմային, պետք է միտված լինեն բուն աշխատանքին եւ այդքան էլ պայմանավորված չլինեն հուզականությամբ։ Այստեղ ինչ լուծումներ կան, ինչ խնդիրներ կան։ Ես որպես գեշտալտ ուղղության, այսպես ասած, հարող մարդ, կարող եմ ասել, որ գեշտալտը ինքը այսպես աշխատում է մարմնի, մտքի եւ հույզի հետ։ Այսինքն ու կարող եմ այսպես ասել, աշխարհը վաղուց երևի թե գնում է նրան, որ դու չես կարող մարդուն առանձնացնել։ Դու չես կարող մարդու միտքը առանձնացնել հույզից։ Դու չես կարող մարդուն միշտ այդ ամեն ինչը ասելուց, ըստ վերջերս LinkedIn-ում էլ էի գրառում արել, միշտ իմ մոտ տպավորություն է լինում, որ ասում են դու պրոֆեսիոնալ եղի, հույզերը թող տանը բան, մոտս տպավորություն է, որ աշխատավայրում սենց դռան մոտ մի հատ կախիչ կա, կարող ես գալ, սենց հույզերը հանել, սիրուն կախել այդ կախիչի վրա, մտնել այնտեղ որպես պրոֆեսիոնալ, հետո դուրս գալ, այդ հույզերը հագնել, գնալ տուն։ Չէ, այդպես չի լինում, ու նույն ձևով էլ տանը այդ կախիչը չկա, այսինքն եթե դու աշխատավայրում նեղված ես, եթե քեզ հետ ինչ-որ անախորժություն է եղել, եթե դու ջղայն ես, եթե չգիտեմ, նյարդային ֆոն ունես, եթե քեզ վատ ես զգում, եթե դու դժբախտ ես, դու դա բերելու ես տուն։ Դու կարող ես փորձել ինչ-որ կերպ ասել դե լավ հիմա սրա մասին չմտածեմ, երեխաներից հետ զբաղվեմ, դա բերելու ես քեզ հետ, անկախ ամեն ինչից։ Ու Բայց հիմա զբաղվածության որոշակի կարիք չկա, որ մենք կարողանանք նաև օգտակար լինել թիմում, որովհետև այդ process-ները հատկապես մեծ թիմերի դեպքում անհատական կարող են չէ լինել ամեն մեկի մոտ մի օր ինչ-որ մի փոփոխություն լինի կամ հուզական վիճակներ եւ թիմային աշխատանքը կխարխլվի։ Այո։ Նա այստեղ մենք խոսում ենք նրա մասին, ինչպես դու կարող ես աշխատել այդ հույզի հետ։ Հա։ Ու էլի
ավելի ժամանակակից մոտեցումները գնում են նրան, որ անգլերենով ասում են the whole person, այսինքն ասում են քո ամբողջականությամբ քեզ բեր աշխատանքի ու այդտեղ արի հասկանանք ինչպես կարող ես դրա հետ աշխատել, ինչ կարող ես անել, որովհետև արի անկեղծ, եթե քո երեխան տանը հիվանդ է ու դու տանը չես կարողանալու կենտրոնանալ։ Մտածելու ես քո երեխայի մասին, եթե քո ծնողը հիվանդանոցում է ու դու աշխատանքի ես, միևնույնն է քո մտքում քո ծնողն է լինելու, անկախ ամեն ինչից, հա։ Ու այստեղ ավելի շատ խնդիրը կայանում է նրանում, որ մենք փորձում ենք դա փակել, փորձում ենք այսպես այդ հույզերը փակել, ճնշել ու ինչ որ ուրիշ ես բերել աշխատանքի։ Արի մի հատ այսպիսի օրինակով ասեմ, որ երևի թե ավելի հասկանալի կլինի ինչ նկատի ունեմ։ Մի պատմությամբ սկսեմ, Անգլիայի տրեյնինգներիցս մեկն էր, առաջին մոդուլն էր, որը օնլայն էր, այսինքն առցանց էր, դեռ ոչ մեկին ֆիզիկապես չէինք հանդիպել ու հանձնարարությունը այն էր, որ մեզ բաժանել էին 2 հոգանոց փոքր խմբերի ու պետք է իրար հետ ներկա լինենք, անգլերեն բառով present, ուղղակի ներկա լինենք իրար հետ։ Ու միացել եմ ես, արդեն պատկերացրու ինձ մոտ ժամը 1:30 արդեն մամայից տարել եմ բժշկի, ինչ որ sense արդեն ծանրաբեռնված, աշխատել եմ, ինչ որ հոգսերով արդեն եկել եմ։ Դիմացինս միացել է ժամը 9-ին, նոր լողացած, թարմ, ու մենք հիմա իրար հետ պետքա ներկա լինենք։ Մենք չգիտենք ոնց իրար հետ ներկա լինենք, ոչ մի բան ասված չի մեզ, մենք պետքա ուղղակի ներկա լինենք։ Ես եմ իրան ինչ որ հարցեր տալիս, ինքն ինձ ինչ որ հարցեր տալիս, ու զգում եմ, որ ոչ մի կերպ չեմ կարողանում, որովհետև ուղղակի 1000 բան է այսպես պատտվում։ Հետո հասկացա, որ անհույս է, ինձ մոտ հաստատ չի ստացվելու, իրա մոտ էլ ինչ որ աղմուկ էր։ Ասացի, որ խնդրեմ կասես այդ շունա թե կատու։ Վայ, ասաց, լսի կատուս է։ Ասաց, ես եմ մի սենյակում եմ ապրում, ասում եմ ստուդիայում եմ ապրում, այս կատվին չեմ կարող ուրիշ սենյակ տանել։ Ինքն այնքան հանգիստ կատու է, բայց այսօր գժվել է, պատից պատա թռնում, խփում է իրան այստեղ, խփում է այնտեղ, չգիտեմ ինչ անել, ես չեմ կարողանում կենտրոնանալ։ Մենք սկսեցինք խոսել իր կատվից ու իմ շնից։ Մոտավորապես 7 րոպե հետո, երբ որ մենք հետ գնացինք արդեն ընդհանուր խումբ, մենք հասկացանք, որ երբևիցե այդքան ներկա չենք եղել իրար հետ, ինչքան այդ մի քանի րոպեն, երբ որ մենք խոսում էինք այդ կատվից։ Այստեղ նույն բանն է, թե սենյակում վազվզող կատու կա, դու ինչքան էլ ուզենաս կենտրոնանալ, չես կարողանալու կենտրոնանալ։ Շատ լավ օրինակ է։ Ու շատ դեպքերում պետք է հենց այդ կատվից մի պահ խոսալ, որպես օրինակ ասեմ, տրեյնինգ էինք անում ու շատ հետաքրքիր էր փոփոխությունների հոգեբանության տրեյնինգ էինք անում 2023 թվականին, երբ Արցախը դատարկվել էր, դրանից մոտավորապես մի 15-20 օր հետո։ Ու խոսում ենք տարբեր բաներից, բայց այդ կատուն այսպես պտտվում է սենյակում ու խոսում ենք փոփոխություններից, էտապներից, ծանրությունից, վախերից, այդ ամեն ինչից ենք խոսում ու մի կին չդիմացավ, ասաց թեման բերեց, ասաց մենք հիմա նստած ինչից ենք խոսում ու ինչա կատարվում մեզ հետ։ Մյուսը սկսեց խոսել, եթե դա լիներ մի քանի տարի առաջ, ես կփակեի թեման, կասեի եկեք կենտրոնանանք մեր թեմայի վրա ու գնանք առաջ, հա, բայց մենք սկսեցինք խոսել դրանից։ Ընդամենը 10 րոպե մենք խոսեցինք դրանից, մարդիկ խոսեցին իրենց անհանգստություններից, ու մենք հետո կարողացանք ներկա լինել իրար հետ։ Ու Ռուսաստանի պատերազմից հետո էր լեհական մի ընկերության հետ էի ու էլի նմանատիպ իրավիճակ եղավ, երբ որ մեծ հաշվով իրենց ոչինչ չէր սպառնում, բայց իրենց մոտ այնքան մեծ վախ կար, որ եթե Ռուսաստանը հարձակվել է Ուկրաինայի վրա, կարող է մենք էլ նույն խնդիրը ունենանք։ Դրանից հետո Դուբայում էի, երբ որ վերջին Իսրայել Պարսկաստան հրթիռակոծությունն եղավ։ Այդ ժամանակ լրիվ նույն իրավիճակը ու թվում է թե մենք կան թեմաներ, ես ինչի եմ այս թեմաները բերում, որովհետև սրանք այն թեմաներն են, որոնք բիզնես միջավայրում չպետք է խոսվեն։ Մենք միշտ փակում ենք այդ թեմաները, բայց եթե դա սենյակում պտտվող կատուն է, եթե դու անընդհատ այդ թեման գալիս է, բոլորի ուղեղը միայն դրա մասին է, դու չես կարող ունենալ կենտրոնացած ստրատեգիական, ռազմավարական ինչ-որ սեսիա, չես կարող ունենալ։ Ու մի քանի րոպեն բավարար է, որ մարդիկ ուղղակի խոսեն իրենց անհանգստություններից, խոսեն իրենց վախերից ու անցնեն առաջ։
Ու այստեղ գալիս է հենց դա, երբ որ մենք մարդուն ասում ենք բեր քո ամբողջականությունը, արդյոք մենք պատրաստ ենք աշխատել իր հույզի հետ։ Արդյոք ինքը որքանով է գրագետ եւ որքանով կարող է հասկանալ իր հույզը եւ աշխատել դրա հետ։ Ու դրա համար հիմա որ նայում ենք առաջնորդության զարգացման ծրագրերին, ունենք մեր առաջնորդության զարգացման ծրագիրը ամբողջովին հիմնված է ինքնագիտակցության վրա, որ դու հասկանաս քեզ, դու հասկանաս ուրիշների հետ քո փոխհարաբերությունները, հասկանաս իրավիճակներում քո դրսևորման ձևերը եւ այլն եւ այլն։ Այսինքն շատ երևի թե ապահով է ասել հույզը մի բեր, հասկացել ենք, որ դա անհնար է, հետևաբար մեզ նոր հմտություններ են պետք, որպեսզի մենք կարողանանք ամբողջական եկած մարդու հետ աշխատել։ Որտեվ թվում է հույզը չխրախուսելով հույզը ընկերություն բերելով դու լիքը գլխացավանքից ազատվում ես, բայց հակառակ ուղղակի դնում ես այսպես ճիճկաներ, իրականում գործողությունները, process-ները եւ մնացած բոլոր բաները կանգ են առնում դա չլուծելու հետևանքով։ Այո, նույն միջանցային հարաբերություններում, այդ կոնֆլիկտների օրինակներից է, եթե ես ու դու ունեցել ենք ինչ-որ լարված իրավիճակ ու չենք խոսել դրա մասին, հույզը զսպել ենք, որովհետև մեր հարաբերությունը ավելի կարևոր է, քան այդ իրավիճակը։ Ի վերջո դա դուրս է գալու։ Շատ ավելի վատ ձևով է դուրս գալու։ Հետևաբար, բայց այդ խոսելն էլ հմտություն է, որը պետք է ձևավորել։ Այ դրանից էլ կուզեմ խոսենք։ Շատ հաճախ ընկերություններում էլի այդ նույն խնդիրներն են, առաջանում, ինչ որ խնդիր տեսնելու դեպքում աշխատակիցը բարձրաձայնի, թե հանուն ընկերության, բարօրության լրի։ Այսինքն խուսափի կոնֆլիկտային իրավիճակներից, բայց մյուս կողմում էլ ոնց որ կադրի հանուն ընկերության բարօրության խոսա։ Այո։ Խոսա եւ բարձրաձայնի։ Տես այս օրինակը միշտ եմ բերում, երևի իմ բոլոր հնարավոր առիթներում այս օրինակը բերում եմ։ Եթե ես ճաշել եմ, ճաշից հետո իմ ատամին կանաչի կա, ես պատտվում եմ, բոլորի հետ խոսում եմ, ժպտում եմ, այդ կանաչին ինձ հետ մանա գալիս, այդ ամբողջ օրը ես երեկոյան եմ գնում տուն ու տեսնում այդ կանաչուն, բոլոր այն մարդիկ, ովքեր չեն ասել ինձ այդ կանաչի մասին, մտածել են, որ ես չնեղվեմ, բայց ավելի լավ ինչ որ մեկը ասեր, ես այդ պահին նեղվեի, բայց մյուս 100 հոգին չտեսնեին այդ կանաչին։ Իդեպ ես այդ կանաչի սկզբունքով ֆիլտրում եմ, ովքեր են իմ մտերիմները, ովքեր ոչ։ Այդ հայլիով ստուգում եմ, ու իրականում շատ լավ օրինակ է, որովհետև այդ կանաչին այնպիսի անջնջելի մի բան չի, որ դու ասես կնեղվի եւ չի կարողանա։ Ինքը ընդամենը մի քայլով մաքրվող բաներ ու լավագույն խորհուրդը ուղղակի զգուշացնելը կլիներ։ Հիմա արի քեզ հարցնեմ, արի այսպես նայենք, պատկերացրու դու ընկերության ինչ որ օղակի ղեկավար ես, ու քեզ մոտ ինչ որ խնդիր է ձևավորվում, որպես մարդ, որպես ղեկավար, խնդիր է ձևավորվում քեզ մոտ։ Ու մարդիկ փորձելով այդ ձեր հարաբերությունը պահել, քեզ չնեղացնել, չսրել ինչ որ իրավիճակը, ոչինչ չեն ասում քեզ դրա մասին։ Հիմա դու որ հայլով նայես ու տեսնես այդ խնդիրը մի օր, ոնց է զգալու քեզ։ Շատ վատ, իհարկե։ Այստեղ նորից գալիս ենք նրան, որ շատ կարևոր է դառնում հմտությունը, ինչպես ասելը, որովհետև եթե գնամ Radical Candor գրքի ուղղությամբ, իդեպ հավանաբար շատ լավ նորություն ենք ունենալու շուտով գրքի թարգմանության հետ կապված։ Հայերեն տարբերակով։ Այո։ Դե ես սիրում եմ քո սիրելի գրքերը հայերեն տեսնել։ Նախկինում ասել էի, որ Ego Free Leadership-ը թարգմանվելու է, այս տարի ունենալու ենք գիրքը արդեն, հավանաբար նաև Radical Candor-ը կունենանք։ Ու այդտեղ շատ իրենց մոտեցում ամենաշատն եմ հավանում, այդտեղ այսպես առանցք է գծվում, որտեղ մի առանցքը հոգատարությունն է, այսինքն վերևում հոգատար ես, ներքևում ոչ։ Մյուս առանցքը խոսելն է, ուղիղ խոսել կամ լռել։ Ու շատ դեպքերում մենք նախընտրում ենք լռելը, հոգատար լինելով լռելը, բայց ավելի լավ է առանց հոգատար լինելու ասել, այսինքն եթե նույնիսկ կոպիտ կասես, եթե նույնիսկ վատ կասես, եթե նույնիսկ նեղացնող կասես, ավելի գերադասելի է ասելը, քան հոգ տանելով մարդու մասին լռելը, որովհետև ի վերջո դա դառնում է հոգատարության հակառակը։ Ավելի շատ վնաս է տալիս մարդու։
Netflix-ում եթե չեմ սխալվում, այդ մոտեցումը կար, անունը չեմ հիշի այս պահին, բայց սկզբունք ունեին, որ եթե թիմակիցներից որևէ մեկը խնդիր է տեսել ու չի բարձրաձայնել, ապա առաջին հերթին անհավատարմությունն է դրանով հաստատում իր կազմակերպության հանդեպ։ Ու կազմակերպությունն էլ ես իրականում կազմակերպությունը ավելի շատ դիտում եմ որպես մարդկանց ամբողջ մարդիկ, հա, կազմակերպությունը մարդիկ են։ Ինչ որ նպատակ ունեցող մարդկանց խումբ։ Այդ մարդիկ կարող են ընթացքում փոխվել, բայց միևնույնն է մարդիկ են։ Ու հա մենք հաճախ ենք հույզերից խուսափում, հաճախ ենք կոնֆլիկտից խուսափում, բայց եթե գնամ այսպես նայեմ դեպի կոնֆլիկտներ ու տեսնեմ իմ մասնակցությամբ որպես հաշտարար տեղի ունեցած կոնֆլիկտները, մեծամասնությունը գալիս է նրանից, որ ինչ-որ պահի ինչ-որ մեկը լռել է։ Ու ինչա տեղի ունեցել, ինչ-որ մեկը լռել է, մյուսը, այսինքն դու ինչ-որ բան ես ասել, որ ինձ դուր չի եկել, ես լռել եմ, բայց իմ մեջ մնացել է այդ հույզը։ Հետո դրա վրա կուտակված ես եմ ինչ-որ բան արել, հետո դու ես ինչ-որ բան արել, այսպես դարձել է մի հսկայական կոնֆլիկտ։ Ու ցանկացած աշխատանքային կոնֆլիկտի մեջ, եթե փորձում ես հետ գնալ, հասկանալ որտեղից է եկել, երբեք չես գտնում։ Որովհետև դա այդ մեկ դրվագն է, որտեղ որ ես հույզ եմ ունեցել, ես զսպել եմ իմ հույզը հանուն մեր հարաբերության ու բերել ավելի փչացրել եմ մեր հարաբերությունը։ Հանունը դարձել է ընդդեմ։ Հանունը դարձել է ընդդեմ, այո։ Այդ մոտեցումն էլ, հա, դու շատ հաճախ դրա մասին էլ ես խոսում, մենք ընդդեմ նրանց թիմերում որոշակի խնդիրներ են լինում, երբ տարբեր թիմային ստորաբաժանումներ կամ ինչպես ասենք, չգիտեմ, ունենում են ներթիմային կոնֆլիկտներ ու մի խումբը պայքարում է մյուսի դեմ։ Այո։ Nokia-ի դեպքը կարծեմ, չէ, երբ Apple-ը իր առաջին iPhone-ը թողարկեց, Nokia-ն փոխարեն փորձեր ամբողջ թիմով մրցել այդ նորարարության դեմ եւ փորձեր համարժեք արձագանք տալ մենք ընդդեմ նրանցը դեպի դուրս, ներթիմային մենք ընդդեմ նրանցով իրենք տապալեցին ու շուկան զիջեցին բանին, Apple-ին։ Այստեղ շատ օրինակներ կան միջազգային այդ հայտնի ձախողումներից, որտեղ եթե խորքային նայում ես, աշխատել է մենք ընդդեմ ձեզը։ Տես նախ գնանք նրան, որ դա բնական երևույթ է։ Այսինքն ինչ առումով եթե հետ գնանք, դեպի քարանձավ գնանք, հա, խմբին պատկանելությունը ապահովություն է։ Եթե ես խմբի մի մաս եմ, ես ապահով եմ։ Այն պահին, որ պահին ես խմբից դուրս եմ, ես դառնում եմ ինչ-որ մեկի ընթրիքը։ Հետևաբար, ինձ համար շատ կարևոր է խմբի պատկանելությունը ունենալը։ Ու սա մի բան է, որը բնական է։ Այսինքն իմ քարանձավի ներսում ես ապահով եմ այն մարդիկ, ովքեր իմ թիմից են, ես պատկանելություն ունեմ, ես ապահովություն ունեմ։ Ու սա մի դինամիկա է, որ ինչի բոլոր տեղերում կա այդ դինամիկան, որովհետև ինքը որոշակիորեն մարդկային է դա, հա։ Այստեղ էլի գալիս է հմտությունը, ինչպես կարող ենք մենք դրա դեմ պայքարել ու ինչպես կարող ենք մենք դա հաղթահարել։ Երբ դա խնդիր դառնում, երբ դա դառնում է արդեն միջխմբային կողմնակալություն։ Այսինքն ես իմ խմբի անդամի ցանկացած արարք համարում եմ ճիշտ, մյուս խմբի արարքը սխալ։ Երբ ես ամեն գնով պաշտպանում եմ իմ խմբի անդամի արարքը եւ վարկաբեկում եմ մյուս խմբին։ Երբ ես ամեն գնով ուզում եմ ցույց տալ, որ մենք ավելի լավն ենք, քան նրանք, այդ ժամանակ առաջանում է խնդիրը։ Ու մի հատ օրինակ է գալիս մտքից, նույնիսկ չգիտեմ եթերով արժի ասել թե չէ։ Ասա, եթե կփոշմանես կգտնենք։ Մի երևույթ կա, որը հաճախ ասում ենք, չէ՞, մենք բոլորս մի նավի մեջ ենք։ Ես գրքերից մեկում կարդացել եմ, շատ է դուրս եկել, ասում եմ մենք բոլորս մի վաննայում ենք։ Ավելի նեղ եւ ավելի վտանգավոր, հա։ Ու այստեղ ինչ է, երբ մենք բոլորս մի նավի մեջ ենք կամ ինչ-որ այդտեղ է լուծումը, որ մենք հասկանանք, որ դիմացինի հետ էլ մենք մի նավի մեջ ենք։ Դիմացի խմբի հետ էլ մենք մի նավի մեջ ենք, մյուսի հետ էլ մենք մի նավի մեջ ենք, ու քո ասած օրինակը հրաշալի օրինակ էր։ Մենք որպես Nokia մի նավի մեջ ենք։ Ու մենք իրար հետ չենք այդ մրցակցության մեջ, հա։ Շատ հաճախ նույնիսկ ընկերությունները խրախուսում են թիմերում մրցակցությունը, խրախուսում են
որովհետև այդ մրցակցության մեջ մարդիկ այդ ազարտի զգացողության մեջ անում են ավելին ինչ որ բանի են հասնում։ Այստեղ շատ կարևոր է հասկանալ, որ այո, դու կարող ես կարճաժամկետ հրաշալի արդյունքներ ունենալ, բայց ինչ է լինում երկարաժամկետ։ Երբ դու քո աշխատակիցներին բերում ես մրցակցության, այդ մենք ընդդեմ ձեզ դինամիկան ավելի է սրվում։ Ու երբ այդ դինամիկան ավելի է սրվում, մենք ունենում ենք իրավիճակ, որտեղ մարդիկ նույնիսկ այն ժամանակ, երբ կենսական նշանակություն ունի համագործակցությունը, չեն համագործակցում իրար հետ։ Իսկ այդ մրցակցությունը օրինակ ինչ ձևով է դրսևորվում, օքեարների տարբերակով, որ չգիտեմ, գերազանցեն ցուցանիշներով իրար, որտեղ է լինում, հա։ Սկսած դրանից, հա, սկսած ինչ որ թվային ցուցանիշներից, վերջացրած ամենապարզ ձևով, ոնց որ ծնողներն են իրենց երեխաներին հաճախ համեմատում իրար հետ, հա, ու մենք վերջում ունենում ենք աշխատավայրում ունենում ենք մարդիկ, ովքեր երբեք բավարար չեն։ Ինչ ուզում անեն, ինչի ուզում հասնեն, իրենք միևնույնն է բավարար չեն, որտեվ աշխարհում կա մեկը միշտ, ով ավելին է հասել, քան իրանք։ Նույն բանը գալիս է թիմ։ Շատ པարզ ձևով ղեկավարը համեմատելով աշխատակիցներին, համեմատելով թիմ, պարտադիր չի ինչ որ ցուցանիշներ լինեն, ինչ որ բոլորովին պարտադիր չի, երկու բառը կարող է բավարար լինել։ Երբ որ ղեկավարը վերջերս օրինակ եղավ, ասեմ, երբ որ ղեկավարը ասեց՝ մի րոպե, դու սա մի արա, դու սա չես հասկանում։ Մյուսին ասեց՝ դու արի, դու ես լավ ես հասկանում, դու ես բան արա։ Ու այդ մարդը, որ դա անում էր, ինքը միանգամից sense չոր զգացողություն ունեցավ, որ իրեն չտվեցին նույնիսկ շանս փորձելու, իսկ դա մասնագիտական գործի մասին չէր, դա տրեյնինգի ընթացքում վարժություն էր, որ ցանկացած մարդ կարող է անել։ Բայց ղեկավարը այդ տարբերությունը դրեց։ Այդտեղ սկսած այդտեղից կարող են խնդիրներ առաջանալ, այսինքն պարտադիր չի, որ ինչ որ ինստիտուցիոնալ մրցակցություն լինի։ Բավարար է մարդկանց եւ խմբերին համեմատել իրար հետ, բավական է դնել ինչ որ sense չափանիշներ ու ասել իրենք ավելի լավն են, քան դու։ Դա բավարար է, որպեսզի ձևավորվի մենք ընդդեմ ձեզ դինամիկան։ Բայց գիտես, մի վտանգավոր բան եմ նկատել, շատ հաճախ լավ գործի մեջ, այսինքն այդ մենքը ձևավորող շատ ավելի կարևոր առաքելությամբ կազմակերպություններ, մենք ընդդեմ ձեզը ոչ գիտակցաբար գուցե հանրության հետ են անում, այսինքն կազմակերպությունը դառնում է ամեն ինչ հասկացող, իրատես եւ լավագույնը, մյուսները դառնում են ոչ ոք։ Այո, շատ ճիշտ ես նկատել, ու մանավանդ Հայաստանում մենք պատերազմից հետո ենք բավականին շատ այդ դինամիկան տեսնում, երբ ինչ որ կազմակերպություններ, անհատներ, ովքեր նույն պատերազմի ժամանակ են ակտիվ եղել կամ ինչ որ բանով մեղադրական ինչ որ բաժանում են անում։ Ու ավելին ասեմ, շատ դեպքերում այստեղ արդեն գործում է նմանության կողմնակալությունը, հա, definitive bias անգլերեն ասած։ Երբ ես աշխատանքի եմ ընդունում 3 հոգու պետքա ինտերվյու անեմ, ու ես ընդունում եմ այն մարդուն, ով նույն հասարակական գործունեությունն արել, ինչի ես։ Բայց մյուս կողմից էլ հասկանալի է մարդկայնորեն, որ եթե դու այդ ճանապարհով պիտի գնաս, այլ ընկերությունում, ոչ թե բարեգործական ընկերությունում, այլ ընկերությունում։ Ես նկատել եմ, որ ընկերություններում ձևավորվում են խմբեր, հա, էլի ոչ ֆորմալ խմբեր, այսինքն մարդիկ, ովքեր օրինակ, չգիտեմ, կենդանիների պաշտպանությամբ զբաղվում են, ու մարդիկ, ովքեր ատում են իրենց։ Ինչ որ նույնիսկ այդպիսի բան, եթե դու ասում ես հակառակը կազմակերպությունն է, մենք ընդդեմ ձեզ դինամիկայի դուրս գա, նույնիսկ այդպես է լինում։ Հա, ցավալիորեն կա այդպիսի բան։ Առաջնորդության մասին մի քիչ էլ արի խոսենք։ Արհեստական բանականությունը վերջին շրջանում լիքը ոլորտներում նոր փոփոխություններ է բերել ու շատ կուզեմ խոսենք հենց առաջնորդների, հա, այն ամենակարևոր մարդկանց դեպքում ինչ ազդեցություն ունի նախ որպես առաջնորդ մնալու իր բոլոր կոմպոնենտներով եւ օգնելու ձևավորել նոր առաջնորդներ, երբ կա արդեն AI-ը եւ շատ բաներ պատվիրակվում է իրեն։
Գիտես, այստեղ երկու կոմպոնենտ եմ ուզում առանձնացնել, հա, առաջնորդության ազդեցությունը AI-ի վրա եւ AI-ի ազդեցությունը առաջնորդության վրա։ Որովհետեւ վերջերս հանդիպում ունեցանք Գարիկ Մարգարյանի հետ, ով Meta ընկերության leadership առաջնորդ leadership թիմից է։ Ու իր հետ հենց դա էինք քննարկում, շատ հետաքրքիր բան քննարկման ընթացքում դուրս եկավ, որ օրինակ Meta ընկերությունում մարդու կատարողականի գնահատման մեջ կա կոմպոնենտ, որը վերաբերվում է արհեստական բանականությանը, որքանով է դու օգտագործում արհեստական բանականությունը եւ ինչ ազդեցություն ես կարողանում բերել արհեստական բանականությունը օգտագործելով։ Ու հասկացանք, որ Հայաստանում ընկերություններ կան, որտեղ ամոթ չի արհեստական բանականությունը օգտագործել, իսկ հիմնականում շատ խիստ դատապարտվում է դա։ Այսինքն ընկերություններ կան, հակառակ կողմն էի տեսել, լավ կողմն ես տեսել։ Հա, փաստորեն ընկերություններ կան, որոնք հենց գործառույթներով, հենց ինչ որ կանոնակարգերով արգելում են արհեստական բանականության օգտագործումը։ Դեպքի հետ առնչվեցինք, որտեղ պրեզենտացիայի ժամանակ, ելույթի ժամանակ ինչ որ մեկին ասել էին դու արհեստական բանականություն ես օգտագործել, խայտարակ էին արել ընկերությունում, ինչ որ նմանատիպ բաներ, հա։ Ու այստեղ գալիս է այ առաջնորդների դերը նրանում, թե ինչպես արհեստական բանականությունը առողջ կերպով կմտնի ընկերություն, հա։ Ու այստեղ գալիս է նաև այդ մտնելով ինչպես կազդի առաջնորդության ձևի, բնույթի եւ բովանդակության վրա։ Որովհետև տես նույն քննարկման ժամանակ մի ցավալի բան պարզեցի իմ մասին, ասում էինք, որ ամեն դեպքում կան մասնագիտություններ, որոնք այդքան էլ չեն ազդվի արհեստական բանականությամբ, ու գործընկերներիցս մեկը այնտեղ նստած ասեց, բայց դու տենց հանգիստ մի նստի այդտեղ, ասաց, որովհետև ես հիմա լիքը բաներ, որ նախկինում քեզ էի հարցնում եմ Ջեմինային։ Հիմա բոլոր առիթներով իրեն հիշացնելու եմ դա ու հենց ինչ որ բան այնց ուզում ասի, ասում եմ գնա Ջեմինային հարցրո, տես ինչ կասի, բայց փաստը դա է, հա, եթե մենք ժամանակին նույն միջանձնային թիմում միջանձնային հարաբերությունների մասով փնտրում էինք մարդկանց ում հարցեր կտանք, հիմա արհեստական բանականությունը նույնիսկ այդ մասով է կարողանում ինչ որ լուծումներ տալ։ Լավ, վատ, ճիշտ, սխալ էական չի։ Այստեղ մենք հասնում ենք մի իրավիճակի, որտեղ որպես ղեկավար մենք ուզենք չուզենք ազդվելու ենք արհեստական բանականությունից։ Թե որպես ղեկավար մեր հմտություններով, հա, որովհետև այստեղ լրիվ նոր հմտություններ են պետք։ Եթե մենք նայում ենք գործընթացների տեսակետից, պարզ գործընթացների տեսակետից, կա արհեստական բանականության ներդրման երկու մոտեցում։ Մեկը մեր նույն գործընթացը պահպանում ենք, ուղղակի փորձում ենք արհեստական բանականությամբ ավելի արագացնել, փորձը ցույց է տալիս, որ ավելի դանդաղում է, եւ երկրորդը, եթե ուզում ենք օգտագործել արհեստական բանականություն, ստեղծում ենք բացարձակ նոր գործընթաց։ Լրիվ նոր գործընթաց, նոր աշխատելաձև։ Ու այդտեղ արդեն առաջնորդի դերը շատ կարևոր է, որովհետև մենք խոսում ենք հսկայական փոփոխությունների մասին, իսկ ընկերություններում փոփոխությունները հեշտ չեն տրվում։ Մենք այստեղ խոսում ենք մշակութային փոփոխության մասին, իսկ մշակութային փոփոխությունների 97%-ն է ձախողվում։ Ու այստեղ արդեն էլի գալիս ենք դեպի հմտություններ, այ առաջնորդը արհեստական բանականության դարում ինչպիսի հմտություններ պետք է ունենա, որ կարողանա կառավարել այդ ամենը։ Եթե ժամանակին մենք ասում էինք, եթե դու ղեկավար ես, պետքա շատ վերևից լինես ու վերևից պարզապես նայես ամեն ինչին, զարմանալիորեն տենդենսը գնում է դեպի հակառակը, այսինքն թիմերը փոքրանում են, թիմերը փոքրանալու հետ ղեկավարը դառնում է մարդ, ով իրենց հետ է, հենց ներքևում է։ Ու ես էլ հիմա չունեմ այդ հարցի պատասխանը, ինչ կլինի վաղը։ Արդյոք այն ղեկավարները, որ մենք հիմա պատրաստում ենք, այն առաջնորդությունը, որ մենք հիմա, այսպես ասած, խրախուսում եւ տարածում ենք, արդյոք դա է լինելու այնինչ մեզ պետք է արհեստական բանականության դարում, թե ոչ։ Ցավոք սրտի այս բանը ես էլ չունեմ այդ հարցի պատասխան։ Իսկ հայաստանյան ընկերություններում ամենահաճախ հանդիպող խնդիրները որոնք են։
որ դու տեսել ես։ Օ։ Հմ։ Գիտես մի բան եմ ուզում ասել, որը չգիտեմ արդյոք կազմակերպության խնդիր է թե ոչ, բայց մենք ձգտում չունենք զարգանալու։ Ընկերություններում զարգանալու, աճելու, ավելին իմանալու, սովորելու, փորձելու ձգտումը բարձր չի։ Ես 2014 թվականին, երբ որ Գանայից վերադարձա այստեղ, Գանայում թրեյնինգների շուկան շատ ակտիվ էր, այսինքն այնտեղ կազմակերպությունները ակտիվ թրեյնինգներ էին անում, անհատները թրեյնինգների էին գնում։ Երբ որ մենք եկանք այստեղ դեռ շատ նոր ինչ-որ բաներ էին ակտիվանում, ձևավորվում, հա։ Հիմա ես շատ ուրախ եմ, որ շատ բան փոխվել է այն առումով, օրինակ Մատենան, եթե որպես օրինակ բերեմ, հրաշալի նոր մշակույթ ա բերել։ Մատենայի շնորհիվ շատ ընկերություններ չէ, շատ անհատներ գնում են, ընկերություններից անհատներ գնում են իրենց մասնագիտական հմտությունները լավացնելու։ Ու ինչն է ինձ շատ ավելի դուր գալիս, շատերը սկսել են դա անել իրենց անձնական գումարով, հա, իրենք վճարել իրենց զարգացման համար։ Հատկապես ղեկավար կազմից են Հատկապես ղեկավար կազմից են լինում։ Հասել են վերջնագետին։ Ու ահա, ու ընկերություններում այդ խնդիրները, որ նայում ես, հիմնականում գալիս է նրանից, որ մարդիկ ինչ որ ձևով լճացել են, ինչ որ ձևով հասել են ինչ որ հաստիքի, որը ամեն գնով ուզում են պահել, հա։ Նույնիսկ եթե այսպես ասեմ, եթե նայում ենք նույն առաջնորդության ծրագիրը անում ես միջին օղակի ղեկավարների հետ եւ ամենաբարձր օղակի ղեկավարների հետ, այդտեղ տարբերություն կա, որտեվ միջին օղակի ղեկավարը գիտի, որ եթե ինքը զարգանա, իր վրա աշխատի ինչ որ տեղ ունի գնալու։ Վերևի օղակի ղեկավարը ինքը նախ արդեն այնքան ծանրաբեռնված է, որ շնչելու ժամանակ չունի, եւ երկրորդը ինքը չի հասկանում դրա, այսպես ասած, նպատակը, ինչի համար ինքը մի տեղ է, որտեղից այլ տեղ չունի գնալու։ Եթե գնամ դեպի այլ խնդիրներ, մեզ մոտ այ կբարձրացնեմ երևի չխոսելու խնդիրը, ֆիդբեք չտալու խնդիրը, հա, հետ կարծիք չասելու խնդիրը, որը բավականին ռեալ է ու կա։ Որը շատ դեպքերում նույնիսկ ընկերություններից մեկում երբ խոսում ենք ֆիդբեքի մասին, մեկն ասաց ոնց որ մեզ ուզում է սովորացնես, որ գործ տանք սրա նրա վրա։ Տեսեք, կարծիք հայտնելը նշանակում է Դու պատկերացնում ես, չէ՞, այսինքն մենք խոսում ենք նրա մասին, որ եթե դու մարդուն ասում ես իր թերությունը, դու օգնում ես իրան ավելի լավը դառնալ, այնտեղ գնում է լրիվ ուրիշ կոնտեքստ։ Եթե ուրիշ գնամ, այդ ֆիդբեք չտալու, այդ կարծիք չտալու խնդրի հետևանքն էլ գալիս այն, որ մենք չենք հանում մարդկանց աշխատանքից։ Շատ դեպքերում մեկ աշխատակից, որը վատ աշխատում, թունավոր է, իրան կպահենք, կողքը կթունավորվի, կողքի մարդիկ կսկսեն դուրս գալ աշխատանքից, ընդհանուր չափանիշը աշխատանքի կիչնի, բայց մենք այդ մարդուն չենք հանի, որովհետև իրար հետ հաց ենք կիսել։ Հա։ Եթե գնանք դեպի մի քիչ ավելի խորքային, մի քիչ էլ եթե ընդլայնեմ խնդիրները, որոնք որ տեսել եմ, երևի ես շատ իմ այսպես ասած պրիզմայով նայելով եմ ասում, հա, խնդիրներից շատերը գալիս են նաև այնտեղից, որ մենք շատ բան փորձում ենք գործընթացներ, շատ հարցեր փորձում ենք գործընթացներով լուծել։ Եթե ինչ-որ միտեղ կա խնդիր, ստեղծենք process, ստեղծենք ինչ-որ փաստաթուղթ, ստեղծենք ինչ-որ հրաման, չգիտեմ ինչ։ Այն դեպքում, երբ որ ամեն դեպքում կազմակերպությունը մարդկանց ամբողջականությունը, ովքեր իրար հետ ունեն հարաբերություններ։ Այ մենք շատ դրան ուշադրություն չենք դարձնում։ Ու հիմնականում փորձում ենք լուծել տուգանքով, չգիտեմ, ինչ-որ պատժելով, որոնք արդյունավետ չեն լինում իրականում։ Եթե սենց ամփոփելով ասեմ,
մենք 3 մակարդակ ունենք խնդիրների, հա։ Այն խնդիրները, որոնց համար մեզ կանչում են, այսինքն տեսնում ենք մարդը կամ թիմը արդյունավետ չի։ Երկրորդ մակարդակը, որ ինչն է հանգեցնում նրան, որ թիմը չի կարողանում արդյունավետ լինել, եւ երրորդ մակարդակը ընկերության էությունը, այսինքն ընկերությունը ինչպիսին նա որ ձևավորվում է այնպիսի մշակույթ, որը թույլ չի տալիս, որպիսի աշխատակիցները փոխվեն։ Որպես կանոն մենք աշխատում ենք միշտ վերևի մակարդակում, ընկերությունները բոլոր խնդիրները տեսնում են վերևի մակարդակում։ Եվ եթե ամփոփեմ այդ բոլոր ասածներիս հիմքը դա է, որ մենք խնդիրները փորձում ենք լուծել վերևի մակարդակում։ Այնինչ այս պահին ուղիղ տեսանելի է։ Այդ է ինչա կատարվում ներսում, այդքան չենք գնում, էլի խորք։ Բայց ենթադրվում է, որ ձեզ դիմող կազմակերպություններն արդեն որոշակի առաջընթաց ունեն, որովհետև մեր մշակույթում մի քիչ նաև անսովոր է, հա, հրավիրել որևէ կազմակերպության, որևէ թիմի լուծելու ներթիմային խնդիրները։ Ինձ հետաքրքիր է իրոք այդ գիտակցվածությունը կա, որ կանչում են, թե այլ պատճառներ են լինում, որ ձեզ դիմում են, հետո նոր պարզվում է, որ իրականում կան այլ խնդիրներ։ Տես, իրականում հա բնականաբար գիտակցվածությունը կա, որովհետև այս Հայաստանի նույն եթե զուգահեռ իրականությունն ենք, հոգեբանի մոտ գնալու նման մի բան է, հա։ Իսկ ես կարող եմ խնդիրներ լուծել, ինձ հոգեբան պետք չի։ Այդ կոնտեքստում եթե նայենք, հա, բնականաբար ընկերությունները, ովքեր մեզ կանչում են, իրենք գիտեն, որ ունեն ինչ-որ խնդիր, որը պետք է լուծել, կամ կարող է կանչում են, որպեսզի ուղղակի ավելի լավը դառնան։ Որպես կանոն, միշտ կա այլ խնդիր, որը իրենց համար տեսանելի չի։ Որպես կանոն, կա խնդրի մի այլ մակարդակ, հա։ Իհարկե, այսպես ասեմ, եթե ես հետ գնամ 10 տարի առաջ, հա, 10 տարի առաջ եթե լիներ մեր ընկերությունը ու աներ այն ինչ որ մենք հիմա անում ենք, շատ քիչ կլինեին մեզ դիմողները։ Որովհետև նայ, մենք խոսում ենք առաջնորդության մասին, օրինակ, հա, առաջնորդության զարգացման մասին ենք խոսում, ու մենք չենք խոսում ուրիշներին ղեկավարելու պրակտիկ գործիքներ տալու մասին։ Մենք խոսում ենք նրա մասին, որ դու ինքնագիտակցում ունենաս ու դու հասկանաս քո, այսպես ասած, pattern-ները, քո ուրիշների փոխհարաբերման, հա։ Նույն, եթե մենք խոսում ենք feedback-ի մասին, օրինակ training ենք անում feedback-ի մասին, բացի նրանից, որ մենք ասում ենք sandwich feedback չանեք, հա, որ մի հատ լավն ես ասում, մի հատ վատը, հետո մի հատ լավը, մարդը խճճվում է, չի հասկանում, հիմա դու իրեն լավ բան ասեցիր, թե վատ։ Չէ, մենք մի հատ գնում ենք այն կողմ, ասում ենք, այլ մի հատ դու ինքդ հասկացի, երբ որ դու feedback ես ստանում, կարծիք ես ստանում, առավել եւս բացասական, ինչա քեզ այդ տեղի ունենում։ Ոնց ես դու ընկալում դա։ Ինչն է քո մեջ ստիպում, որ դու չընդունես այդ կարծիքը։ Մի հատ դու քեզ հասկացի, երբ որ դու քեզ կհասկանաս նաև ինչա տեղի ունենում դիմացինի հետ, կհասկանաս արդեն այդ հարաբերության մեջ ինչպես կարող ես ճիշտ դրսևորվել։ Ավելի ներս եք գնում ու անհատական մոտեցում Հա, եք ու ցուցաբերում։ բնականաբար բոլոր ընկերությունները չի որ կուզան դա կամ պատրաստ են դրան։ Մեզ դիմում են ընկերությունները, որոնք արդեն, այսպես ասած, մի քանի բան փորձել են ու հասկացել են, որ չէ, երևի թե ճիշտը սա է։ Իսկ այն ընկերությունները, որոնք չեն եկել այդ գիտակցման, մեծ հաշվով անհույս են այնտեղ փոփոխությունների Չէ, իհարկե չէ։ Որտեղ նույն հոգեբանի սկզբունքով հոգեբանի դիմում են, որ արդեն որոշում կայացրած մարդիկ, չէ, որ ուզում են փոխվել։ Դե տես, ես չեմ ուզում ասել, որ իրանք անհույս են, որովհետև այդպեսի բան չկա, հա։ Նույն մարդը ինքը, եթե հոգեբանի չի դիմել, եթե ինչ-որ բաներ է կարդում, ինչ-որ բաներ է գիտակցում, ինչ-որ լուծումներ կարող է իր համար տալ, հա։ Այստեղ այլ բան էլ կա, շատ նույն փոփոխությունների կառավարման մոդելներ կան, որոնք որ գործիքակազմերով են աշխատում, նման ընկերությունների համար գործիքակազմով փոփոխություն բերելը կարող է շատ լավ լուծում լինել։ Այստեղ խոսքը նրա մասին է, որ այդ նույն ընկերության ղեկավարը, ընկերության ղեկավար կազմը իրենք նաև պետք է պատրաստ լինեն, որ երբ որ դու անցնում ես այդ ինքնագիտակցման փուլով, աշխատակիցների մոտ լիքը բան բարձ է դառնում։ Ու արդյոք դու ուզում ես աշխատել այդ լիքը բան բարձ դարձած մարդկանց հետ, թե ոչ։
Ու դրա համար էստեղ գալիս է ընկերության պատրաստ լինելը, որովհետև մենք ունեցել ենք դեպք, երևի թե 7-8 տարի առաջ, երբ մի ընկերության հետ աշխատել ենք, շատ բավականին տենց բարդ պրոյեկտ ենք արել, ամեն ինչ հիանալի էր, բոլորը գոհ էին, հետո մարդիկ սկսեցին գործից դուրս գալ։ Ու իմ մոտ պանիկա էր առաջանում, որ ես ինչա կատարվում, ինչի են հերթում, այն LinkedIn-ում որ տեսնում ես նոր գործ գտավ, ուրիշ մեկը գործ գտավ։ Որ աշխատակիցներից մեկին մի օր խանութում պատահական տեսած, այնց շատ երկար տրամադրվելուց հետո ասի, «Ivան հարցնեմ, էլի ինչի են ձեր մոտ բոլորը գործից դուրս գալիս, ասց որտեվ իրանք չեն փոխվի»։ Այսինքն, եթե դու ուզում ես, որ քո ղեկավար կազմը փոխվի, եթե դու ուզում ես, որ ինքը սկսի այդ դեպի ներս նայելով ինչ որ հարցեր բարձրացնել, ինքը այդ հարցերը նաև բարձրացնելու է քո համար։ Եվ դու պիտի Եվ դու պիտի պատրաստ լինես այդ հարցերին պատասխանել։ Շատ լավներ։ Ինչ գրքեր խորհուրդ կտաս կարդան մարդիկ։ Դու շատ ես կարդում։ Ես խորհուրդ կտամ միանալ մեր գրքերի ակումբին, որովհետև այնտեղ բավականին լավ գրքեր ենք դնում ու բավականին լավ գրքեր ենք քննարկում։ Ոնց գտնեն ձեր գրքի ակումբը։ Մերակի Book Club LinkedIn-ում, այն LinkedIn-ում կա։ Այդ ուղղակի ասեցի, իրականում լրիվ ազատամուտք ցանկացած մարդ կարող է լինել, ամեն ինչ անվճար է, մենք ենք անում, ասում ասել, բան չէր էլի, գովազդ չէր։ Ինչ խորհուրդ կտամ կարդալ, ում եւ ինչ ոճի։ Դու որոշի։ Չգիտեմ։ Տարբեր են մեզ լսող մարդիկ ամեն օր պատկերը փոխվում է։ Ուրեմն խորհուրդ կտամ մի քանի գիրք ասեմ։ Եթե բիզնես գրքերից, խորհուրդ կտամ առաջինը կարդալ Ego-Free Leadership-ը, որը շուտով կլինի հայերեն, իմ ամենասիրելի գիրքը եւ ամենասիրելի հեղինակը։ Վերջերս նաև իր հետ հանդիպում ունեցանք, ու ֆանտաստիկ լավ անձնավորություններ։ Այս տարի երևի իրեն նաև Հայաստանում կտեսնենք, հուսանք։ Խորհուրդ կտամ կարդալ Արտենասի Radical Candor գիրքը, դրա ռուսերեն տարբերակը կա, շուտով կունենանք նաև հայերենը։ Creativity Incorporated հրաշալի գիրք է Pixar ընկերության մասին։ Anatomy of Peace շատ լավ գիրք է հենց կոնֆլիկտների մասին, միայն անգլերեն տարբերակը կա։ Այս վերջերս տպագրվել են հայերենով Ադամ Գրանտի գրքերը, որոնք շատ լավն են, խորհուրդ կտամ կարդալ։ Ben Horowitz-ի գրքերը, մեկը Hard Think About Hard Things, մյուսը What You Do Is Who You Are, ու առաջին գիրքը դեպ հայերեն թարգմանությունը կա։ Thinking Fast and Slow, հայերեն թարգմանությունը կա, մտածողություն արագ եւ դանդաղ։ Ինձ թվում է ասենց անվերջ կասեմ, գիտես։ Կարծում եմ այսքանն էլ բավական էր մարդկանց ընթերցանության համար, միշտ փորձում ենք մեր հյուրերից անպայման կորզել այդ գիտելիքն ու լավ բաները փոխանցել ու տարածել։ Ու մեր վերջին հարցը, եթե քո աշխատանքային տարածքը խոսեր, ինչ կպատմեր քո մասին։ Ոյ։ Հիմա ես մտովի գնում եմ իմ այն սենյակ, որտեղ որ անհատական հանդիպումներն եմ ունենում, քոչինգներն եմ ունենում, հետո գնում եմ այն սենյակները, որտեղ որ տրեյնինգներն են լինում, հետո գնում եմ այն սենյակ, որտեղ որ հաճախորդների հետ եմ աշխատում, հետո գալիս եմ իմ սենյակ, որտեղ երեկոյան հիմնական համակարգչից հետ եմ աշխատում։ Չգիտեմ, իրենք բոլորը երևի թե կասեին, չգիտեմ ինչ կասեին։ Ինձ թվում է իրանք ուրախ են իմ հետ։ Մենք մեր ժամանակը լավ անցնում իրար հետ։ Մենք իրար հետ շատ լավ ժամանակ ենք անցկացնում։ Ընտիր։ Ու վերջում մի հատ թեթև խաղ ունենք։ 3 զարմանալի պատմություն ես ասում քո մասին, 2-ը ճիշտ, 1-ը սուտ։ Ու մեզ ամսական բաժանորդագրությամբ միացած մարդիկ վերջում կադրից դուրս կնկարահանենք ու կուղարկենք իրենց որներ կեղծ պատմությունն է։ Իսկ ովքեր չեն միացել, արդեն մեկնաբանություններում կփորձեն գուշակել։ 2 ճիշտ, 1 սխալ, 1 սխալ, բայց 3-ն էլ անհավանական պատմություն թող լինեն, որ հեշտ չգուշակեն։ Մտածի։ Անհավանական պատմություն։ Օրինակ կարամ ասեմ, որ ես ֆիդբեք եմ ստացել նրա մասին, որ լավ չի, որ ես տրեյնինգ եմ գնում առանց մեյքափի։
Հա, բայց ակնհայտ կլինի։ Հումորը։ Չէ, իրականում ստացել եմ։ Ասա, հա, այդ ասում եմ ակնհայտ կլինի, որտեվ դու չես շպարվում։ Ինչ ասեմ։ Ինչ անհավանական ու հավանական պատմություն ասեմ։ Ուրեմն հոբիներից ես ասեմ, ու 3 հոբիներս էլ կապեմ ճամփորդության հետ, որտեվ երևի թե ամենամեծ հոբիս ճամփորդելն է։ Ուրեմն առաջինը ես շատ եմ սիրում երգել, շատ լավ, այսպես ասած, ձայնային տվյալներ ունեմ, ու շատ հաճախ, որ գնում ենք ինչ-որ երկրներ, ամեն ինչ անում եմ, որ հայտնվեմ ինչ-որ կարաոկեում, ինչ-որ բեմում ու երգեմ։ Երկրորդը շատ եմ սիրում quest խաղալ, հայերեն ասած, հա, այդ escape room-երը, ու կարող եմ նույնիսկ հատուկ գնանք ինչ-որ երկիր, որպեսզի այդ երկրի այդ quest-ը խաղանք։ Երրորդը շատ եմ սիրում պատրաստել խոհանոց, ու երբ որ գնում ենք ինչ-որ երկիր, շատ սիրում եմ իրանց խոհանոցին ծանոթանալ, ինչ-որ բան պատրաստել իրանց խոհանոցից։ Շատ լավ պատմություններ էին։ Հուսով եմ մարդիկ այս զրույցից հետո կփորձեն մի փոքր քեզ ճանաչել ու գուշակել, թե որն է կեղծ պատմությունը։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։